Հարությանը դիշտը դրան ու վերս բաղաված, ես մի անգամ կոչ արեցի, որպեսի Ղզմարյանի դենթեն միացտու գենք, Հարությանը ազգային պատկաներությունը երևի նույն է Խարությանի պահով պետք է միատ հետարգրվենք։ Չեմ ուզում մտածել, որ դա Հայաստանի ներքաղաքական ավելի ճիշտ նույնիսկ ներընդիմադիր դաշտում դավադրանքի և խառնաչության խարդավանքի դրսևորում է, չեմ ուզում այդպես մտածել։ Նախ և առաջ ես այդ երիտասարդի վերաբերյալ պարզապես երեք լսեցի, երբ որ տեղեկացա, որ ինչ-որ վայրահաչություններ է թույլ տալիս իմ հասցեի։ Ես կյանքումս առաջ անգամ այսօր եմ իրանում տալիս, այսպես ասած, հրապարակային։ Երկրորդ ինչ վերաբերում է, ես դի ազգի հետ իմ հարաբերությունները, իմ ամբողջ քաղաքական և մարդկային կենսագրության մեջ, դա եղել է բարեկամության, հարգանքի, աջակցության, փոխհարաբերություն։ Եղավ դատական երկար, այսինքն մարաթոն եղավ, հա։ Եվ դատարանում Լարիս Մինասյանը հայտարարեց, որ ուրեմն Սորոսական, Բաբուխանյան Սորոսական չի, ես իրան չեմ ուզեցել այդպես, ուրեմն սխալ եմ արտահայտվել, ինձ սխալ են հասկացել։ Այդ ֆրազի համար այդ երիտասարդը պատասխան է տալու օրենքի ամբողջ խստությամբ։ Այդ մի ֆրազի համար այդ Սորոսական բան, եւ այն 100 անգամ հերքվել է, իմ ամբողջ կենսագրությունը մարդիկ գիտեն, ասենց մի երկու հատ ջահելջուրները չպետք որ մարդկանց ասեն օգոհա։ Բայց այդ մի ֆրազի համար պատասխան է տալու օրենքի ամբողջ խստությամբ, և ես հասնելու եմ դրան։ Բարև ձեզ, կրկին Նուրբ Հատիրիկուն է և շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմ Կուսակցյան նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, այս շաբաթը ուշագրավեր նրանով, որ հակառուսական տրամադրություններն են սկսել նոր թափ առնել, ընդ որում աշնանը նախատեսված Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի այցին ընդառաջ։ Ինչով սա կբացատրեք, որովհետև օրինակ Խառատյան Հրանուշը և Ղզմալյան Տիգրանը նոր նախաձեռնությամբ են հանդես եկել ոչ ռուսական ԶԼՄ-ներին, ոչ ռուսական դպրոցներին շարժման, այսպես ասած, նախաձեռնությամբ։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, և գիտեք, ինչ շաբաթը շաբաթից շատ շուտ անցնում է, և մենք ստիպված ենք լինում անընդհատ խոսել, որ այդ շուտ անցնող շաբաթների մեջ մեր ազգային և պետական շինարության մեջ մենք ունենում ենք անընդհատ բացթողումներ և կորուստներ։ Իսկ ոչ մի անգամ մենք չենք խոսում, որ չգիտեմ, ունեցանք այս նվաճումը, կամ ունեցանք այս կառուցողական մի երևույթ, կամ հաղթանակ, կամ մի այդպիսի մի դրական բան, անընդհատ խոսքը գնում է, տեսեք, նորանոր բացական երևույթների, նորանոր դավաճանությունների, խարդախությունների, խառնակցությունների, ցավոք սրտի մենք ապրում ենք այսպիսի դարաշրջանում, և ձեր ասած նոր ուրեմն դեպքը թեև ծիծաղելի է, հա, դժվար թե Խառատյան Հրանուշը իր ուրեմն ամբողջ այդ փոքրիկ շրջապատով, կամ այդ ասած ուրեմն Ղզմալյանը որևէ լուրջ դեր կխաղան, բայց դուք տեսեք, դրանով նույնպես փչացվում է մթնոլորտը, փչացվում է հայ-ռուսական հարաբերությունները, փորձում են ամեն ինչ անել, որպեսզի դրան վնաս հասցնեն։ Ում է ձեռնտու վնաս հասցնել հայ-ռուսական հարաբերություններին, իհարկե թուրքերին, ադրբեջանցիներին, գոնե Հայաստանի հանդեպ ախոժակ ունեցող տեսակետից, թուրքերային և ադրբեջանին։ Իհարկե դա ձեռնտու է նաև անգլիացիներին, ամերիկացիներին, որոնք, չգիտեմ, ուկրաինացիներին, ավելի ճիշտ Ուկրաինայի ներկա կառավարությանը, որոնք նպատակ ունեն Ռուսաստանին վնասել, և կան երկրներ, որոնք նպատակ ունեն Հայաստանին վնասել։ Հայ-ռուսական հարաբերությունների վատ հարացումից Ռուսաստանին շատ չես վնասի, այո, վնաս կլինի
քարնակցություն, անհանգիստ վիճակ տարածաշրջանում, որտեղ Ռուսաստանը ներգրավված է, հա, իհարկե դա լրացուցիչ գլխացավանք եւ լրացուցիչ ուրեմն անհանգստություն կբերի Ռուսաստանին, բայց Հայաստանին կվնասեն այնպես, որ Հայաստանը կվերանա աշխարհի երեսից։ Տրանուշ Խառատյանի որդին վարչապետի գլխավոր խորհրդականն էր այսօրվա իշխանության։ Ինչպես սա հասկանալ, հա, եթե դուք նշում եք Թուրքիան, Ադրբեջանը, Ուկրաինայի շահերին սա ձեռնտու է, հասկանալի է, բայց որն է իշխանության, այսպես ասած, շահագրգռվածությունը։ Դե իշխանությունը, դուք գիտեք, ունի սորոսական ծագում։ 18 թվականի հրաշերջումը արդեն նույնիսկ ամերիկացիներն են խոստովանում, որ նրանք էին զբաղվում այդ ժամանակ տարբեր հեղաշրջումներով, տարբեր երկրներում, եւ կարծես թե մենք 1 միլիոն անգամ երևի ասել ենք, որ 18 թվականի հեղաշրջումը դա արևմտյան ուժերի հեղաշրջում էր, որի արդյունքում իշխանության բերվեցին սորոսական ուժեր, որոնք մեծ շփումներ ունեին այն ժամանակ, մեկը դասընթացները անցել, մեկը աշխատանք է ունեցել, մեկը շատ հսկայական գումարներ է ստացել եւ այլն։ Եվ նպատակը հետևյալն էր, նպատակը մի կողմից Հայաստանը այսպես ասած պոկել Ռուսաստանի հետ հարաբերություններից, եւ իհարկե դա արդեն իսկ բերեց Հայաստանին ծանրագույն վնասի, որը հաստրեցին, հա, պատերազմ, ժողովրդի արտահոսք, այսօրվա հոգեբանական վիճակ, երբ որ ժողովուրդը, տեսեք, բերեցին, հաստրեցին նրան, որ մի ժողովուրդ, որը կռվում էր իր երկրի համար եւ 30 տարի պահում էր այդ երկիրը կռվով, այսօր նախընտրում է փախչել երկրից, թեկուզ Մեքսիկայով, Ամերիկա, թեկուզ չգիտեմ որտեղ, բայց չկռվել սեփական երկրի համար։ Ժողովրդի մեծամասնության հոգեբանությունը դարձրեցին այդպիսին։ Հա։ Եվ սա շատ վտանգավոր մի ջարդ էր, հոգեբանական ջարդ էր, որ իրականացրեցին հայ ժողովրդի հանդեպ։ Հիմա ինչով է Խառատյանը, դե միշտ դրանով էր զբաղված։ Ես մի անգամ կոչ արեցի, որպեսզի Ղզմալյանի ԴՆԹ-ն միացնենք, ենք, ասենք, բանը, ազգային պատկանելությունը, երևի նույն է Խառատյանի պահով պետք է մի հատ հետարգրվենք։ Ոնակ ինձ հետարգրում է, որովհետև հայը, որը հասկանում է, որ իր սահմանը Թուրքիայի հետ պահում է ռուսական զորքը, Արցախը պահում է ռուսական զորքը, Սյունիքը պահում է ռուսական զորքը, Տաուշը պահում է ռուսական զորքը, չեմ ասում տնտեսական այն օգուտները, չգիտեմ, Էժան գազը եւ այլն, դա թող մենք երկրորդ պլան, կարող է այդքան ուղիղները չասնի, բայց իրենց ֆիզիկական, հա, եթե մարդը տեսնում է իր ֆիզիկական, այն իր ընտանիքի, իր հարազատների ֆիզիկական անվտանգությունը, ապահովում է ռուսական զորքը, եւ դու անդադ խոսում ես ռուսների հետ, ռուսների դեմ վատ հարաբերություններ ձևավորել եւ ռուսների դեմ նշանակում է, ուրեմն հայ չես, էլ է, որովհետեւ հայը չուզենա, որ իր երկիրը մորթվի, ինքը մորթվի, իր երեխաները մորթվեն, հա, որտեղ տեսակ թուրքը մտնա, մորթում են, 100 տարի առաջ էլ այդպես եղել, այս պատերազմում էլ այդպես եղել, չգիտեմ, 16 թվականի Քարուայում էլ այդպես եղել, 92 թվականներին այդպես է եղել, հա, եւ դուք տեսնում եք, եւ լոգիկա պետք է լինի, չէ՞, ասենք ինչ որ բացատրեն, ասեն, այ մենք չենք ուզում ռուսները, ուզում ենք, որ մեզ պաշտպանի, չգիտեմ, ասենք Թուրքիան։ Հիմա այսպիսի մարդիկ, եթե դա անում են, լոգիկան հետևյալն է։ Առաջինը, նրանք ուրեմն, ես կասկածում եմ նրանց ազգային պատկանելության վրա, հա։ Երկրորդը, ես գտնում եմ, որ այդ մարդիկ հակահայ գործունեությամբ են զբաղված, այսինքն ինչ որ պատվերներ ունեն դրա համար, հա։ Եվ վերջապես երրորդը, մենք պետք է արմատախիլ անենք նման մտածողությունը, նման մտածելակերպը եւ նման գործնյունությունը Հայաստանում, որովհետեւ էլ եմ ասում, մեր երեխաներին այդ ոչ թե Ղզմալյանն ու ինչեր դրան Խառատյանն են պաշտպանելու, հա, այլ պաշտպանում այս պահին պաշտպանում է ռուսական զորքը, Ռուսաստանը, Ռուսաստանի իշխանությունը, եւ մենք դա պետք է գնահատենք,
Եվ դա միայն այս տարի չի, միայն նախորդ տարի չի, միայն մենք դա տեսնում ենք դարերի խորքից, մոտենում է օշականի ճակատամարտի 195-ամյակը, որտեղ ռուսական զորքը պահեց, փրկեց Էշմիածնի վանքը, կաթողիկոսարանը, շատ մեծ գնով, շատ մեծ գին վճարելով դրա համար, 1100 զինվորից ավել զոհ տալով այդ ճակատամարտում, բայց փրկեց Էշմիածինը և մեր հոգևոր կենտրոնը, և թույլ չտվեց, որպեսզի մեր հոգևոր կենտրոնը ոչնչանա։ Հիմա դարերից եկած և բազմաթիվ նման տասնյակ, հարյուրավոր օրինակներ, մեր ազգի բոլոր մեծերը, պոետները, մտավորականները, գիտնականները, թագավորները, մելիքները, գիտեք ինչ, կա ազգի մեծերի խոսք, այդ մեծերի խոսքի մեջ մշտապես ուշադրությունը եղել է դեպի Ռուսաստան։ Պարոն Բաբախանյան, եթե Խսմալյան և Խառատյանների հետ կապված ամեն ինչ շատ պարզ է, իշխանության հետ նույնպես, ապա ինչ է կատարվում Ընդդիմադիր դաշտում, որովհետև վերջին շրջանում նկատվում է, որ Ռոբերտ Քոչարյանին աջակցող շրջանակները, մասնավորապես այն մամուլը, որը կա, և ովքեր այդ դիրքերից էին միշտ հանդես գալիս, հիմա իրանք էլ են ինչ-որ հակառուսական տրամադրությունների մեջ, մասնավորապես օրինակ լրագրող խմբագիր Բորիս Մուրազին է բավական ուշագրավ հայտարարություններով հանդես գալիս և նաև ձեր անունն է ցիտում, հա՞, ընդ որում նա այսպիսի մեղադրանքներ է հնչեցնում, թե 7000-ից ավել զոհեր ունեցող և այս կերպ անկախություն ձեռք բերած Հայաստանին հիմա քարոզում են միանալ Ռուսաստանին և դառնալ Ռուսաստանի մի հատված, և նա վերագրում է դա, որ դուք եք այդ քարոզնանում։ Ինչ վերաբերում է, միայն այս երիտասարդը չի, որ փորձում է այսօր հարվածներ ուղղել հայ-ռուսական հարաբերություններին, հա, միայն դա չի, մենք էլի ենք նկատում, իրենց ընդդիմադիր, այո, շատ ճիշտ նկատեցիք, իրենց ընդդիմադիր հորջորջող որոշ շրջանակներ, քաղաքական շրջանակներ, լրատվական շրջանակներ, զբաղված են այդ բավականին կեղտոտ գործով, հա, հիմա, և այդ նույն շրջանակները, այլի շատ ճիշտ նկատեցիք, իրենց դրսևորում են որպես ընդդիմադիր ասելով հենց Քոչարյանի աջակից ուժեր, աջակցում են Քոչարյանին և այլ և այլ։ Հիմա հարց է ծագում, իսկ արդյոք նման աջակցությունը պետք է ընդունվի հենց նույն պարոն Քոչարյանի կողմից, որովհետև կարծում եմ, որ պետք է ուշադիր լինես, թե ովքեր են քեզ աջակցում, որտեղ եթե քեզ աջակցում են այնպիսի ուժեր, ովքեր ակնհայտորեն հակառուսական քարոշությամբ են զբաղված, նշանակում է այդ ուժերի աջակցությունը երևի պետք է չընդունել։ Նու կարծում եմ, որ այդպես էլ կլինի շատ շուտով, որովհետև ես վստահ եմ, որ պարոն Քոչարյանը տեղյակ չէ այսպիսի ուրեմն դրսևորումներից, ինչ վերաբերում է այսպիսի ուրեմն քարոշությունից, գիտեք ինչ, այսօրվա Հայաստանի փրկությունը, կրկնում եմ, վիճակ, երբ որ բանակը քայքայված է, տնտեսությունը քայքայված է, ժողովուրդը փախչում է երկրից, երկիրը պահում է ռուսական բանակը ըստ էության, ժողովուրդը պատրաստ չէ կռվել սեփական երկրի համար, այլ նախընտրում է հեռանալ, իսկ իշխանությունը ուրեմն հայտարարում է խաղաղության դարաշրջան, ինչը շատ լավ բան է խաղաղության դարաշրջանը, բայց խաղաղության դարաշրջանի գինը դա Արցախից հրաժարումն է, հա, ցեղասպանության հետևանքների վերացման հարցից և միջազգային ճանաչման հարցից նահանջն է, և ուրեմն նույնիսկ այն տարածքները, որոնք միշտ եղել են ՀԽՍՀ, այսինքն Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության տարածքներ, նույնպես այդ տարածքները այսօր մենք տեսնում ենք Ադրբեջանը կարծելով վերցնում է այստեղից այնտեղից, հա, այս վիճակում, երբ որ աշխարհն է արդեն ներգրավված
շատ սուր հակամարտության մեջ մենք գտնում ենք, որ մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ պետք է սերտաճեն շատ ավելի բարձր մակարդակի, քան այսօր է, որովհետև դուք տեսաք, որ այս մակարդակի հարաբերությունները, թեև մեծագույն օգնություն աջակցություն ցուցաբերեց Ռուսաստանը հայ ժողովրդին, բայց դրանք աճելու տեղ ունեն եւ վստահությունը բարձրացնելու տեղ ունեն եւ Հայաստանի անվտանգության հարցն է գնալով ավելի օրհասական դառնում եւ այդ ամենը պետք է մենք հաշվի առնենք եւ մեր հարաբերությունները այդ գերտերության հետ հասցնենք շատ ավելի բարձր եւ շատ ավելի ուրեմն պրագմատիկ, այսինքն պրագմատիկ հաշվարկով դա պետք է լինի։ Դե վայրը հաջողները իհարկե կան։ Բողոքան, բայց այլ կերպ է մեկնաբանվում, հա, ասում են Ռուսաստանի շահերը դուք գերադասում եք Հայաստանի շահից, այսինքն այն հայտարությունները, որոնք ժամանակ առ ժամանակ, հա, հայտնի արևմտամետները, սորոսականները միշտ փորձում են այս կերպ վերագրել, թե ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրամիության շարժման գաղափարախոսությունը, թե մնացած առումներով, հա, այսինքն ասում են, այնպես իրենք են կողմ Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների մասին, որպես Մուրազին այդպես է ասում, սակայն նա դիտարկում է, որ ձեր ասածը այլ է, հա, միայն մենք պիտի սպասարկենք Ռուսաստանին, կամ արևմուտք պիտի լինի, կամ Ռուսաստան։ Դե գիտեք ինչ, տարբեր այդպիսի մարդկանց կրթվածության աստիճանը, չգիտեմ, այդ երիտասարդը ծնվել է այն տարին, երբ որ ես Հայաստանի պարլամենտում մշակում էի եւ մենք անցկացրեցինք Հայաստանի անկախության հռչակագիրը։ Այդ երիտասարդը այդ ժամանակ է ծնվել, հասկանում եք։ Հա, հիմա դրանց կրթվածության աստիճանն է, չգիտեմ, ուղղակի աշխատանքի պրոբլեմներ կարող են լինել, ասենք, կարող են լինել նաեւ այլ դրդապատճառներ։ Սովորաբար այդպիսի ուրեմն այդպիսիներին օգտագործում են։ Ո՞վ է օգտագործում հիմնականում այն ուժերը, ովքեր ասեցի, որ կապ ունեն այն համաշխարհային կենտրոնների հետ, ովքեր ուզում են հարվածել Ռուսաստանին կամ ուզում են հարվածել Հայաստանին։ Ռուսաստանին հարվածողները, նրանց համար օրինակ Անգլիան միշտ իր պատմության մեջ, գիտեք, չի խորշել բաժանիր, որ դիրես քաղաքականությամբ, եւ իր համար Հայաստանը, Հայաստանի ճակատագիրը եղել է միշտ աննշան մի երևույթ, որը որ կլինի հայ ժողովուրդ, չի լինի, կլինի Հայաստան, չի լինի, իրենց համար միևնույնն է։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր երիտասարդին, ապա այո, նա ուներ մեծ Բրիտանիայի, Հայաստանը մեծ Բրիտանիայի աջակցություն, որտեղ հակառակը պետք է հասկանաս, այսինքն մարդը, դու իրան ոչ ճանաչում ես, ոչ լսել ես, ոչ շփվել ես, ոչ էլ երբևէ հիշել ես, եւ հանկարծ նա մի օր զարթնում է, սկսում է քեզ վիրավորել, գրել քո մասին վատ, ուրեմն բառեր, զրպարտել, հա, հիստերիկ ինչ-որ դրսևորումներ ցուցադրել, բան, սկսում է զարմանալ, ինչ պատահ է, կամ մի ճանճ է գծել, հա, կամ խելագարվել է, հոգեկան խաղարում է ստացել, կամ էլ ինչ-որ մի իրադարձություն է եղել, սկսում ես նայել, տեսնում ես, այո, այս ձեր ասած երիտասարդը, եթե դուք բացեք բաց տվյալները, ասենք Վիկիպեդիան, օրինակ գրված է, որ 13 թվականին հիմնում է Դեն Գիզդիա լրատվական տեղեկատվական կայքը, ապա նույն Դենգե Եզդիա տպագիր ամսաթերթը, որը սակայն 4 ամիս անց դադարել է գործունեությունը ֆինանսական խնդիրների պատճառով։ Անմիջապես 14 թվականին Հայաստանում Մեծ Բրիտանիա եւ Հյուսիսային Իռլանդիա միացան թագավորություն դեսպանության աջակցությամբ հիմնել է Եզդիների, Եզդիերենի եւ Եզդիների պատմության դպրոց եւ Երևանաբնակ Եզդի երեխաների համար դասավանդել այդ դպրոցում։ Լավ է արել, որ հիմնել է դպրոց, լավ է արել, որ տարածում է լեզու, ազգային փոքրամասնության լեզու, պատմություն եւ այլ եւ այլ։ Բայց շփումը ինչու հատկապես Անգլիայի դեսպանատան աջակցությամբ։ Սա արդեն հարց է, հարց է։ Եվ Անգլիան, գիտեք, շատ է երևում նման դեպքերում, երբ որ նման մարդկանց սկսում ես նայել,
բավորն է դերթապատճառը, այսինքն ոչ մի անձնական վեճ վիճաբանություն չի եղել եւ հանկարծ մեկը, որին չես ճանաչում, վեր է կանոն, սկսում իրեն ճղել, շորերը վրեն պատառոտել, մազերը վրեն բանել, քո վրա հարցակվել, վայրը հաչել եւ զրպարտել, սուտ-սուտ։ Ահա, սկսում ես նայել, մեկ էլ տեսնում ես Անգլիա, մեկ էլ տեսնում ես սովորել է Ֆլեչեր, մեկ էլ տեսնում ես սովորել է ստեղ, մեկ էլ տեսնում ես գնացել է Թուրքիայում, ինչ որ, հա, հիմա այսպիսի ուրեմն մի հարց է, հա, այսպիսի հարց է, հիմա տեսեք, հետո պարզվեց այս վերջի օրերին, այս նույն ձեր ասած երիտասարդը, նա ուրեմն գնացել է Իրաք, մասնակցել է ինչ որ, դե անունը այսպես է, եզդիական, ինչ որ կրոնական համաժողովի, վերադարձել է եւ հանկարծ ուրեմն ոչ միայն իմ հասցեին, մի շարք ազգային գործիչների հասցեին, ընդ որում բոլորն էլ հիմնականում ընդդիմադիր, հա, եթե դու ընդդիմադիր լրատվամիջոցի ղեկավար ես եւ հանկարծ գնում ես, գալիս ես ու բերանդ բացում ես այս հարգարժան մարդու վրա, այս հարգարժան մարդու վրա, այս հարգարժան մարդու վրա, հարց է ցակում, թե ինչ է պատահել եւ ումից է նա ստացել այդ հանձնարարականը։ Ես չեմ ուզում մտածել, որ դա Հայաստանի ներքաղաքական, ավելի ճիշտ նույնիսկ ներընդդիմադիր դաշտում դավադրանքի եւ խառնակցության խարդավանքի դրսեւորում է, չեմ ուզում այդպես մտածել, թեև իհարկե ակնկալում ենք, որ այն ուժերը, ովքեր այսպես ասենք ստանում են այս երիտասարդ աջակցությունը, ի վերջո նրանք փորձեն կարգի բերել, բայց քանի որ դա ուղված է հենց Ռուսաստանի դեմ եւ ամբողջ ինձ մեղադրանքները այն է, որ ուրեմն ես Ռուսաստանին տեսնում եք, ուրեմն չգիտեմ, սպասարկում եմ, ուրեմն ցանկացած մարդ, ով որ ունի ուղեղ, կհասկանա, որ իմ ամբողջ գործնության մեջ եւ այսօր էլ Հայաստանի մասին մտածողը, Հայաստանի ապագայի մասին մտածողը, Հայաստանում իր ապագան տեսնողը պետք է անի ամեն ինչ, որպեսզի Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները բարձրացնի այլ ավելի բարձր մակարդակի։ Չէի ասի, որ դա Ռուսաստանի նպատակն է, մենք պետք է դա դարձնենք Ռուսաստանի նպատակ, որպեսզի Ռուսաստանն էլ իր հերթին ուզենա Հայաստանի հետ զարգացնել, որովհետեւ գիտեք ինչ, Ռուսաստանի համար խոշոր հաշվով Հայաստանը ոչ տնտեսապես, ոչ, չգիտեմ, քաղաքանապես, ոչ, այսպես մեծ դերակատարում չունեցող երկիր է։ Օրինակ, եթե համատեք Ադրբեջանի հետ, որը տնտեսական պոտենցիալով, իր ունեցած լոգիստիկ հնարավորություններով, իր ունեցած երկաթգծերով, իր ունեցած ազդեցությամբ աշխարհում, հա, Թուրքիա, Ադրբեջան, իսլամական աշխարհ, թուրքական աշխարհ, նույնիսկ ադրբեջանական ազդեցությունը Իրանում, որտեղ գիտեք այդտեղ շատ մեծ ադրբեջանական համայնք, միջի 40% բնակչություն, այսինքն մենք պետք է ամեն ինչ անենք, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները, Հայաստանի եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները Ռուսաստանի համար նույնպես լինեն կարևոր, արժեքավոր, եւ բայց այսպիսի երիտասարդներ, չգիտեմ, Խառատյաններ, չգիտեմ ինչ, Խզմալյաններ եւ այլը, նրանք անընդհատ ուզում փչացնեն այդ հարաբերությունները, նրանք հարվածում են այն մարդկանց, ովքեր ուզում են Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները բարձրացնել նոր մակարդակի վրա։ Ում է դա օգտակար, կրկնում եմ, դա օգտակար է կլինի եւ դրանից մեծ հրճվանք կունենան ադրբեջանցիները, թուրքերը, չի ասած մնացած։ Այսպես ասած, ձեր դեմ ուղված մեղադրանքները այդքանով չեն սահմանափակվում, պարոն Բաբախանյան, Բորիս Մուրազին նաեւ ասում է, որ Իրանը թիրախավորելով թիրախավորում եք մի ամբողջ եզդի ժողովրդի, եւ նույնիսկ վերնագիր էր այսպեսի նշել, թե Հայկ Բաբախանյանը թշնամանք է սերմանում հայ եւ եզդի ժողովրդների միջեւ։ Ես հիշում եմ, որ Ազիզ Թամոյանը, համաշխարհային եզդիների ազգային միության նախագահը, շատ լավ հարաբերություններ ուներ, թե իրավունք թերթի հետ, եւ առհասարակ, հա, դուք ձեր քաղաքական գործունեության ընթացքում մշտապես կարևորել եք եզդի ազգի հետ հարաբերությունները,
Եվ նաև Սիմի պաշտոնաթերթում մշտապես տեղ է գտել եզդիների մասին դրական ֆոնի ներքո, հա, բազմաթիվ նյութեր։ Ինչ կասեք այս մասին, հա, որ այս մարդը ըստ էության իրեն վերագրում է, որ մի ամբողջ հավաքական կերպար է, Ջահանգիր աղան է, ով է ձեր գնահատմամբ։ Ну, նախ եւ առաջ ես այդ երիտասարդի վերաբերյալ պարզապես երեք լսեցի, երբ որ տեղեկացա, որ ինչ-որ վայրահաչություններ է թույլ տալիս իմ հասցեին։ Ես կյանքումս առաջ անգամ այսօր եմ իր անունը տալիս, հա, այսպես ասած, հրապարակային, եւ ինձ համար ես իրեն, ոչ իրեն եմ թիրախավորել, ասենք սկսենք դրանից, որ ես իրեն չեմ թիրախավորել, ես այսօր ուղղակի ասում եմ, որ ինձ համար զարմանալի է, որ այդպիսի մի տղակ այսօր եմ ասում առաջ անգամ, հա, իսկ արդեն երեք պնդում էին, որ ես իրեն թիրախավորել եմ։ Երկրորդ, ինչ վերաբերում է Եզդի ազգի հետ իմ հարաբերությունները, իմ ամբողջ քաղաքական եւ մարդկային կենսագրության մեջ դա եղել է բարեկամության, հարգանքի, աջակցության փոխհարաբերություններ, եղել են բազմաթիվ եզդիական կրոնական միջոցառումների հյուրը, երբ որ բացվում էին պաշտամունքի, ուրեմն վայրեր, եղել են բազմաթիվ անձնական եւ հարսանիքների եւ այլ ուրեմն միջոցառումների հյուրը, եւ ունեմ այսօր ունեմ շատ լավ ընկերներ։ Հիմա այս երիտասարդը իսկապես իրեն դրել է ինչ որ չես հասկանում տեղը, որ եթե իրեն քննադատել է իրավունք թերթը, հա, այդտեղից բխում է իրեն անձամբ, այդտեղից բխում է, որ ուրեմն ես ինչ որ ուրեմն եւ ինքը իրենով մարմնավորում է Եզդի ազգը, եւ ուրեմն քանի որ իրեն եթե մեկնում թթու բառ է ասում, ուրեմն դա նշանակում է ամբողջը հիվանդագին ընկալում է կամ պրովոկատոր է, սովորական պրովոկատոր, որը որ ուրեմն որին վարձել են, որպեսզի այո, այո, հենց ինքն է փորձում խաղարկել իրեն դրել է եզդիական ուրեմն մեծ գործիչի տեղ, հա, թեև կան պատգամավորներ Եզդի համայնքից, եւ մենք մեր երբ որ ես աշխատում եմ ազգային ժողովում, նույնպես ունենք այդպիսի պատգամավորներ, կան շատ հարգված մշակույթի գործիչներ, մտավորականներ, որոնց հետ մենք միշտ քննարկել ենք մեր ընդհանուր ուրեմն հայրենիքի ապագան, բայց դուք տեսնում եք, որ կան պրովոկատորներ այս ուրեմն երիտասարդի տեսքով, ովքեր փորձում են ուրեմն ինչ որ խառնաչություն մտցնել եւ այլ եւ այլ, երկու նապաստակ են դրանք սովորաբար խփում, մի նապաստակը հակա ուրեմն քարոշություն հայ-ռուսական հարաբերությունները կարևորող եւ դրանց զարգացման վրա աշխատող գործիչների վրա, ու դա հասկանալի է, ամբողջ աշխարհում այդպիսիներին այսօր վարձում են, Աֆրիկայից սկսած, չգիտեմ, բանով վերջացած, Ալյասկայով վերջացած, հա, որպեսզի դե երրորդ համաշխարհային է գնում, բնականաբար, որ այդպիսի մարդկանց փնտրում են, որպեսզի վնասեն Ռուսաստանին, վնասեն, բայց դրանք վնասում են նաև Հայաստանին։ Այդ զարմանալիորեն հենց Բորիս Մուրազին էլ էր պայքարում այդ ամենի դեմ, բոլորովին վերջերս, հա, նույնիսկ սորոսականների դեմ է բազմաթիվ, այսպես ասած, հրապարակումներով, հայտարարություններով հանդես եկել, սակայն երեկ նա հղում էր անում Դանիել Իոնիսյանի լրատվական կայքին, դա ասում է աղվեսը փոչին է վկաբերում, չէ՞, եւ հայտարարում պարոն Պապուխանյան, որ դուք Սորոսի կողմից ֆինանսավորվել եք, սա այն հայտնի պատմությունն է, ինչում ձեզ մեղադրում էր Լարիսա Մինասյանը, եւ դուք նրան տարակ դատարան, եւ նա ինքը հերքեց, որ նա եղավ դատական երկար իսկ, այսինքն մարաթոն եղավ, հա, եւ դատարանում Լարիսա Մինասյանը հայտարարեց, որ ուրեմն Սորոսական Բաբուխանյան Սորոսական չի, ես իրան չեմ ուզեցել, այդպես ուրեմն սխալ եմ արտահայտվել, ինձ սխալ են հասկացել, եւ այլ եւ այլն, պարզվեց, որ ուրեմն այն դրամաշնորը, որը ես որպես ազգային ժողովի պատգամավոր ազգային ժողովի միջոցով ստացել եմ, դա $400 էր, որպես տոմսներ Երևան
ոչ թե ես եմ ստացել, այլ ճիշտ է ստացել ազգային ժողովը, եւ ազգային ժողովից ինձ գործ ուղղել են ուրեմն Բուդապեշտ մասնակցելու մի ժողովի կոնֆերանսի $400 մասն է խոսքը, որը որ այդ տոմսն էր, հա։ Եվ ուրեմն հետո պարզվեց, որ դա այլ մի ինստիտուտի կողմից էր այդ հրավերը տրված, ապացույցները կան, ամեն ինչը կա եւ այլն, բայց կարճ ասած, այդ ամեն ինչը 100 անգամ հերքվեց եւ այլն, եւ ասում եմ Լարիսա, կարող եք վերցնել դատավարության սկավառակը ձայնագրության, որտեղ Լարիսա Մինասյանը հերքում է այդ իր ասածը, որ ես սորոսական եմ կամ ուրեմն որ ես հենց սորոսից եմ ստացել ինչ որ անդրամաշնորներ եւ այլն եւ այլն։ Ինչու է ավեսը բերում Պոչին, Դանիել Ենեսյանը, ով է, մենք բոլորս գիտենք, հայտնի այսպես ասած սորոսական գործիչ, եւ ուրեմն ինչու է մեկը մեկին մեջ բերում եւ մեկը մեկին ուրեմն փորձում հղումներ կատարել, նույնպես ինձ համար հասկանալի է, բայց նմաններին մանավանդ նախորդ ձեր հարցին եմ ուզում վերադառնալ, որ հայ եւ եզդի ժողովուրդների իբրտե մեջ ես ինչ որ բա այդ ֆրազի համար այդ երիտասարդը պատասխան է տալու օրենքի ամբողջ խստությամբ, այդ մի ֆրազի համար, այդ սորոսական բա եւ այն 100 անգամ հերքվել է, իմ ամբողջ կենսագրությունը մարդիկ գիտեն, ասենց մի երկու հատ ջայլ ջուլները չպետք է որ մարդկանց ասեն ով ով է, բայց այդ մի ֆրազի համար պատասխան է տալու օրենքի ամբողջ խստությամբ, եւ ես հասնելու եմ դրան։ Իդե պարոն Բաբխանյան, այն հոդվածը, ինչից սրտն է եղել էր Բորիս Մուրազին, նա այդտեղ հնչեցված բոլոր մտքերի հետ ասում է համաձայն եմ, իմ գործունեության մասին է, միայն թե համաձայն չէր, որ այնտեղ նշված էր, որ նա սապարատիստական, այսպես ասած, դրսևորումներ ունի կապված եզդիական պետություն ստեղծելու հետ, նա ասում է, ես իհարկե այդ գաղափարի կողմնակից եմ, բայց նկատի ունեմ, որ մեր պատմական հայրենիքում Իրաքում պետք է ստեղծել այդ պետությունը։ Ինչ կասեք այս մասին։ Նախ եւ առաջ լավ է, որ Թամոյանը այդ հոդվածը որակում է որպես հիմնականում, այսպես ամեն ինչ ճիշտ է իր վերաբերյալ, այսինքն բավականին արդար հոդված էր։ Երկրորդը, եթե ես անգամ պետք է բոլոր իրավունքի հոդվածների համար անձամ պատասխան տամ, դրան ի դեպ պատրաստ եմ, բայց ուրեմն հոդվածը հիմնվել է, նայեք, նույն Վիկիպեդիայի հոդվածի վրա, որտեղ գրված է պարս, էլի սևը սպիտակով, որ իր, այսինքն խոսքը գնում է Թամոյանի, Բարիս Թամոյանի մասին, իր կարծիքով միայն եզդի կանանց ազատություններ տրվելու և եզդի ժողովրդի կրոնահասարակական բարեփոխումներից հետո կարելի է խոսել եզդիական պետականության ստեղծման մասին, այսինքն նա իր և իր գործնության մեջ է այդ գաղափարին տեղ տալիս, և իր երեկվա կարծեմ հայտարարության մեջ նշեց, որ ինչպես դուք ասում եք, Իրաքում պետք է ուրեմն գնալ այդ եզդիական պետության ստեղծմանը, սակայն ես հոդվածներ շատ ուշադիր այսօր այդքան որ հուզվեց Թամոյանը, մի հատ էլ նայեցի, ուստեղ ոչ միտեղ չի գրված, որ նա դա ուզում է անել Հայաստանում, սա պարզ հոդվածում նշվում է, որ նա այդ գաղափարի կողմնակիցն է, և ուրեմն հարց է տրվում, թե հատկապես որ տարածքներով և ինչ մեթոդներով, հիմա ճշտվեց, որ դա ուրեմն պետք է արվի Իրաքում, նույնպես շատ վտանգավոր կասեի հայտարարություն է, որովհետև եթե Հայաստանի քաղաքացին մեկ այլ պետության հանդեպ, որը ի դեպ Իրաքը մեր բարեկամական պետություն կարելի անվանել, և արաբ ժողովուրդը ընդհանրապես, արաբները հայերի համար շատ ուրեմն բարեկամ ժողովուրդ են, և եթե այդտեղ ուրեմն Իրաքում, ինչքան ես հասկացա, հյուսիսում պետք է Թամոյանը ուրեմն դրա ջատագովն է, որպեսզի անջատվի ինչ-որ մի հատված և ստեղծվի առանձին պետություն, և դա ասում է Հայաստանի քաղաքացին, ապա հարցեր են առաջանում Իրաքի հետ, արաբ ժողովրդի հետ, քրդերի հետ, որոնք այդտեղ նույնպես ինչ-որ մտքեր ունեն, թուրքերի նոր պրոցես է սկսվում, և այն, այսինքն Հայաստանի քաղաքացու, Հայաստանի ոչ միայն քաղաքացու, շարքային քաղաքացի, Հայաստանի
գործիչ, որը իրեն դրսևորում է եզդիական, այսպես ասած, ազգային հարցերով զբաղվող գործիչ, գնում է գալիս Իրաք եւ այլն։ Եվ նա այդպիսի հարց է բարձրացնում, ուրեմն լավ կլինի հրաժարվի Հայաստանի քաղաքացիությունից, գնա ստանա Իրաքի քաղաքացիություն եւ այդտեղ որպես այդ երկրի քաղաքացի հանդես գա այդպիսի այո սեպարատիստական, բայց սեպարատիզմը ո՞րն է, որ մի երկրից ուզում ես մի կտոր փոքես, սարքես մի այլ երկիր։ Եվ այդտեղ այդ իրագործնությամբ զբաղվի, որովհետև նաև մենք ունենք Իրաքահայություն, որի ճակատագրով մենք նույնպես մտահոգված ենք, եւ ուրեմն նման բավականին ուրեմն լուրջ ծրագրեր, իսկ պետություն ստեղծելը ուրիշ պետության տարածքում բավականին լուրջ եւ ես կասեի վտանգավոր թեմա է, ապա ուրեմն պետք է մենք ուշադրություն դարձնենք, որ Հայաստանի քաղաքացիների կողմից նման վտանգավոր գաղափարներ տարածվում են եւ արդյոք դա ում կողմից է հաստատված այդպիսի ծրագիրը, որ շրջանակների կողմից է հաստատված, այդ ամեն ինչը պետք է իհարկե ուսումնասիրել։ Այդպես որ կարծում եմ այս հոդվածում գրված է այն, ինչ որ Թամոյանը ինքը երեք հաստատեց, որ նա այո նման ծրագրի կողմնակիցն է, այստեղ ոչ մի տեղ գրված չէ, որ դա Հայաստանին է վերաբերվում, պարզապես հարցվում է, թե որ երկրում, որ տարածքում, որ մեթոդով ճշտեցինք, դա հյուսիսային Իրաքն է եւ նույնպես շատ վտանգավոր ուրեմն հայտարարություն է։ Եվ մենք միայն այսօր Իրաքի հետ հարաբերությունների բարձրացման բարձրացումներ պակասում կամ արաբական աշխարհի հետ ուրեմն հարաբերությունների բարձրացումներ պակասում։ Պարոն Բաբախանյան, ներքաղաքական իրավիճակը թեպետ շատ շոգ է, բայց այնուամենայնիվ որոշեցին, որ պետք է այսօր լինի հանրահավաք։ Ինչ կասեք այս ամենի մասին, ինչ սպասել այսօր ընդդիմադիր ուժերից, ինչ է լինելու։ Նախ եւ առաջ ընդդիմադիր ուժերը պետք է այն ուժերը մանավանդ, ովքեր, այսպես ասած, այսպեսի հանրահավաքներով են փորձում համախմբել հասարակությանը կամ Նիկոլի դեմ, ուրեմն ձևավորել ընդհանուր ճակատ, պետք է դադարեն իրենց աջակիցներին թույլ տալ, որպեսզի վայրահաչեն ընդդիմադիր հզոր, ուրեմն կառույցների դեմ, եւ ուրեմն խառնակցություն մտցնեն ընդդիմադիր շարքերում եւ ընդդիմության մեջ ուրեմն պարակտումներ մտցնեն եւ այլ եւ այլ։ Եթե իսկապես խնդիրը հարցի լուծումն է, հա, իշխանապողությունն է Հայաստանում, ապա նման մեթոդներով կարծես թե ուժեղացվում է Նիկոլը, որովհետև անես ուրեմն միտինգ, որից առաջ դու անդադար ուրեմն հարվածում ես ընդդիմությանը, այլ ընդդիմության թևերին, հա, եւ ուրեմն հետո տեսնում ես, որ մարդ չի գալիս, բա որտեղից գա, բա որտեղից գա, հետևապես պետք է ուրեմն այնպես կառուցես քո գործունեությունը, որ քո քեզ աջակից գոնե իրանք այդպես են ներկայացնում մարդիկ, չփորձեն խառնակցություն մտցնել ընդդիմության շարքերում։ Սա մեկ։ Երկրորդը պետք է լինի հստակ ծրագիր, ով է գալու Նիկոլի փոխարինելու եւ ինչ ծրագրով է գալու, ինչ ճանապարհային քարտեզով է գալու, որպեսզի մենք հասկանանք, ինչ նպատակով, ծրագրով, ինչ ճանապարհային քարտեզով։ Այդ դեպքում ուրեմն այդ երեք պայմանների դեպքում, այսինքն ընդդիմության մեջ միասնականություն, հա, եւ տարբեր շարլատաններ, ավանտյուրիստներ, որ թույլ չտաս, որ մտնեն դառնան ընդդիմադիր քեզ աջակից եւ հետո այդ դիրքերից սկսեն հարվածել ընդդիմության մյուս թևերին, երկրորդ ուրեմն կոնկրետ որն է լինելու, ով է լինելու այդ առաջնորդը, եւ երրորդը ինչպեսի ծրագրով։ Այդ դեպքում կլինի հաջողություն։ Շատ չենք ուշանում, պարոն Բաբախանյան, աշխարհակաղակական իրավիճակը երում է հենց մեր շուրջ, հա, բավականին լարված է իրավիճակը։ Մենք դեռ մեր ներքաղաքական հարցերը ու չպարզաբանված խնդիրներն ենք փորձում, այսպես ասած, լուծել ներքաղաքական դաշտում։ Ես վստահ եմ, որ այս նախորդ մեր բոլոր թեմաները, որ շոշափում ենք, հենց այդ աշխարհակաղակական համաշխարհային բախման, այսպես ասած, կայծերն են, որոնք հասնում են Հայաստան եւ Հայաստանում ունենում են իրենց բացական անդրադարձը։ Բայց միաժամանակ ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը իր
եւ կրթվածությամբ, դարերի կրթվածությամբ, հա, դարերի ավանդույթով, դարերի եկած գենով կկատարի ճիշտ որոշում, տարբեր տեսակի շարլատաններ, զրպարտիչներ, ավանտյուրիստներ, այս կամ այն դրսի քաղաքական ուժերի կամակատարներ, դրանք ի վերջո կմաքրվեն, կմաղվեն, եւ մենք կվերադառնանք այնպիսի Հայաստանին, երբ որ ժողովուրդը իր երկրում հանգիստ ստեղծագործ աշխատանքով ապահովում է իր առօրյան, ապահովում է իր երեխաների կրթությունը, ապահովում է իր առողջապահությունը, ապահովում է իր անվտանգությունը եւ տեսնում է իր վաղվա օրը։ Այդպիսի Հայաստան մենք կկառուցենք եւ շատ շուտով։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։